Բարի հայեր։ Այս մտքի ծագման պատճառը հետևանքների վերաձևավորման անհրաժեշտությունն է։ Ու անգամներ հեշտացնելը հայերին օտար ազգերի մեջ կամ նրանց հետ համատեղ շփվելուց, բոլոր առումներով, Հայաստանում կլինի դա, թե օտար երկրներում։ Նման տեղեկությունները բոլոր հայերը պետք է իմանան։ Եվ քանի որ դպրոցական միջնակարգ կրթությունը չի սովորեցնում մի բան, ինչը կտա հանգստություն, ապահովություն, առաքելություն և արժեքավոր համոզմունքներ, որոնք մեր մտածողության, ճկունության կարողությամբ ու վարքագծով շրջակա միջավայրում ինտեգրվելու ավելի բարձր դիրքում։ Պատճառներից մեկը դա է։ Եվ իմ տված տեղեկությունները հասկանալու ու կիրառելու համար կրթություն էլ պետք չէ։ Բացի դա, ես ամենահասանելի տարբերակը իմ իմացած կօգտագործեմ ամենատարբեր կրթություն ու մտածողություն ունեցողների լեզվով։ Եվ ես խոսելու եմ թեմաներից, որոնք վերաբերվում են երաշխավորված հաջողությանը հասնելուն, մանիպուլյացիաները հասկանալուն ու պաշտպանվելուն, նյարդաբանական մակարդակներին ծանոթանալուն ու գործածելու, դրանք ունիվերսալ են, առաջնորդների հատկանիշներից, իշխանության օրենքներից և շատ այլն արժեքավոր կարողություններից ու սովորություններից։ Աշխատող բաներ, որոնք օգնում են ու վնաս չեն տալիս մի նախադասությամբ։ Ու մոտ ժամանակներս կսկսեմ դրանք ձեզ պատմել, ընթերցել, բացատրել, երկխոսության միջոցով հասկանալ, մանրամասնենք։ Որտեւ մեզ դժվար ժամանակները ոչ թե սպասվում են, այլ դրանց մեջ ենք։ Եվ պետք է ով ինչ կարողություն ունի օգտակար լինելու հայերին, պետք է գործածի, գործադրի։ Իսկ մինչև այդ մի հուսահատվեք։